Եվրանեսթի խորհրդարանական վեհաժողովում Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության ղեկավար Վահան Հովանիսյանն ընտրվել է Եվրանեսթի խորհրդարանական վեհաժողովի փոխնախագահ։ Ընտրությունը կայացել է 3 մեկնարկած Եվրանեսթի խորհրդարանական վեհաժողովի հիմնադիր նիստում, որն անցկացվել է արևելյան գործընկեր երկրների խորհրդարանների ղեկավարների եւ ազգային պատվիրակությունների մասնակցությամբ։ Նիստին մասնակցում էր Եվրանեսթի խորհրդարանական վեհաժողովում Հայաստանի ազգային ժողովի պատվիրակությունը Հովիկ Աբրահամյանի գլխավորությամբ։ Պատվիրակության կազմում են գտնվում նաև Ալեքսանդր Սարգսյանը, Արտակ Զաքարյանը, Խաչիկ Հարությունյանը, Լիլիթ Գալստյանը, Արմեն Մելիքյանը, Ստյոպա Սաֆարյանը, Վարդան Ոստանջյանը, Հովանես Սահակյանը եւ Վահե Էնֆիաջյանը։ Եվրոպական խորհրդարանի նախագահ Եժի Բուզեկի ելույթից հետո ելույթ են ունեցել Եվրանեսթի խորհրդարանների ղեկավարները եւ առաջինը ելույթով հանդես է եկել ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը։